Հույնականացման քարտ ստանալու մասին օրենքի համաձայն, քաղաքացին հույնականացման քարտ ստանում է կամավոր 16 տարին դեռանալու օրվանից։ Քաղաքացին հույնականացման քարտ ստանալու մասին դիմումը ներկայացնում է ՀՀ ոստիկանության մարմին։ 16 տարին լրացած քաղաքացին հույնականացման քարտ ստանալու դիմումը ներկայացնում է անձամբ։ Անգործունակ ճանաչված քաղաքացուն հույնականացման քարտ տրամադրվում է խնամակալի դիմումի հիման վրա։ Սահմանափակ գործունակ ճանաչված քաղաքացին հույնականացման քարտ ստանում է իր դիմումի հիման վրա։ Սահմանափակ գործունակ ճանաչված քաղաքացուն օրենքով նախատեսված առավել սեղմ ժամկետներում գանձվող վճարի դիմաց հույնականացման քարտ տրամադրվում է հոգաբարձուի գրավոր համաձայնությամբ։ Այս դեպքում անհրաժեշտ է դիմումին կցել հոգաբարձու կամ խնամակալ հանդիսանելու փաստը վկայող փաստաթուղթ։ Առաջին խմբի հաշմանդամները նույնականացման քարտ ստանալու իրավունք ունեն ներկայացուցիչի դիմումի հիման վրա։ Այս դեպքում դիմումին կցվում է հաշմանդամության վկայականը կամ վկայականի նոտարական կարգով հաստատված պատճենը։ Նույնականացման քարտը տրվում է 10 տարի վավերականության ժամկետով։ Նույնականացման քարտը Հայաստանի Հանրապետության սեփականությունն է։ Գտնված նույնականացման քարտը Հայաստանի Հանրապետությունում ենթակա է հանձնման ՀՀ ոստիկանություն, իսկ օտարերկրապետությունում ՀՀ դիվանագիտական ներկայացուցչություն կամ հիպոթեսական հիմնարկ։